Բարիօր, մեդիա կենտրոնի սրահից մենք այսօր ուղիղ հեռարձակմամբ և ներկա լրագրողների հետ կքննարկենք կուտակային կենսաթոշակների մասին օրենքի փոփոխության ազդեցությունը կրթության և գիտության վրա խնդիրը։ Քննարկումը նախաձեռնել է Պատերազմի և Խաղաղության Լուսաբանման ինստիտուտը Հանրային Լրագրության Ակումբի մեդիա կենտրոն նախագծի հետ համագործակցությամբ։ Քննարկումը այսօր կհամակարգեմ ես, Լիլիթ Առաքելյանս։ Ինչպես գիտենք, այս տարվա հուլիսի 1-ից ուժի մեջ մտած կուտակային կենսաթոշակների մասին օրենքի փոփոխությունը ծավալուն դժգոհությունների ալիք է բարձրացրել երիտասարդ դասախոսների և գիտնականների շրջանում։ Խնդիրը վերաբերում է կուտակային կենսաթոշակների մասին օրենքի անցումային դրույթներին, որի համաձայն 1974 թվականի հունվարի 1-ից հետո ծնված քաղաքացիները, ովքեր աշխատում են պետական սեկտորում, չեն կարող հրաժարվել կուտակային կենսաթոշակային վճար կատարելու պարտականությունից։ Այսինքն այն անձինք, ովքեր պետական կազմակերպությունում աշխատելուց բացի համատեղության կարգով աշխատում են նաև մասնավոր սեկտորում, ըստ օրենքի պահանջի պետք է կուտակային վճարում կատարեն նաև մասնավոր աշխատավայրի աշխատավարձից։ Շատ երիտասարդ դասախոսներ և գիտնականներ, որոնց մեծ մասը համատեղությամբ աշխատում է նաև մասնավոր կազմակերպություններում, դեմ են օրենքի այս պահանջին և պահանջում են կառավարությունից փոփոխություններ։ Այսօր ահա այս խնդրի շուրջ քննարկման ենք հրավիրել ազգային ժողովի հայ հեղափոխական դաշնակցություն խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանին, գիտությունների ազգային ակադեմիայի ինֆորմատիկայի և ավտոմատացման պրոբլեմների ինստիտուտի նախկին գիտաշխատող Գրիգոր Պետրոսյանին, Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի դասախոս Վահագն Դալակյանին և դեմ քաղաքացիական շարժման անդամ Արսեն Մանուկյանին։ Մենք հրավիրել էինք ներկայացուցիչներ նաև ֆինանսների նախարարությունից, կրթության և գիտության նախարարությունից, ինչպես նաև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից, ցավոք նրանք մերժել են մասնակցել այս քննարկմանը։ Շնորհակալ եմ այստեղ ներկա գտնվող բանախոսներին մեր հրավերը ընդունելու համար։ Հարգելի բանախոսներ, հայտնի է, որ ըստ օրենքի պահանջի անձը կարող է հրաժարվել կուտակային կենսաթոշակային վճար կատարելու պարտավորությունից մինչև այս տարվա դեկտեմբերի 25-ը։ Եթե այս տարի մինչև դեկտեմբերի 25-ը նշված ժամկետում փոփոխություն չկատարվի կառավարության կողմից, ձեր գնահատմամբ ինչպիսի հարված կլինի սա Հայաստանում կրթական և գիտական ոլորտին, կամ արդյոք նկատելի է օրենքի փոփոխության բացասական հետևանքները նշված ոլորտներում։ Խնդրեմ հարցին պատասխանեմ բոլոր բանախոսները։ Նախ շնորհակալություն այս քննարկումը կազմակերպելու համար, ճիշտ է թեմա վերաբերում է կոնկրետ մեկ ոլորտի, կրթության ոլորտի, բայց իրականում բոլորս պետք է ևս մեկ անգամ վերհիշենք, որ կուտակային կենսաթոշակների մասին հայտնի համակարգը ինչ դժգոհությունների ալիք բարձրացրեց մեր երկրում և դեմ եմ շարժումը, որ ժամանակին կարողացավ համախմբել ու ամբողջացնել հանրության պահանջը, ինչպիսի նաև հզոր աջակցություն ապահովեց օրենքը կամ մոտեցումը հակասահմանադրական ճանաչելու հարցում։ Հետևաբար խոսելով կուտակային կենսաթոշակների մասին օրենքի բացասական ազդեցությունների մասին, պետք է միանշանակորեն գնահատել, որ այն օրենքը, որը կար մինչև այդ փոփոխությունների և փոփոխություններից նաև հետո, շարունակում է իր հսկայական բացասական ազդեցությունը ունենալ երկրի թե սոցիալ-տնտեսական, թե քաղաքական և թե նաև սերունդների իրավունքների հարցում։ Անխտիր բոլոր ոլորտներին է սա վերաբերում։ Հիմա դուք առանձնացրել եք միայն կրթության ոլորտը, շատ ավելի այսպես ցցուն օրինակ է ներկայացնում, երբ երիտասարդ գիտնականները, դասախոսները փաստորեն ստիպված են հրաժարվելու իրենց ծառայությունները տրամադրելու մեր երկրին, մեր սերնդին, երիտասարդ սերնդին, միայն այն պատճառով, որ ըստ էության օրենքը պարտադրում է նրանց կատարել մի վճարում, որ ինչպես արդեն նշեցինք, հակասահմանադրական է, հակօրինական է և անտրամաբանական։ Այդ տեսակետից բնական է, ոչ միայն բացասական ազդեցությունը թողնելու է կրթության համակարգի, այլ նաև ընդհանուր աշխատաշուկայի և սպասումների վրա ևս։ Եթե մինչև դեկտեմբերի 25-ը բնականաբար չեն ներկայացվում հրաժարումներ կամ եթե փոփոխությունը չի կատարում կառավարությունը տեխնիկական մակարդակով փոփոխությունը, պարզ է, որ մեր երիտասարդ դասախոսները ընտրություն պետք է կատարեն
կամ մնալ շարունակելով կատարել վճարումներ, կամ հրաժարվել փասախոսական աշխատանքից, գիտական աշխատանքից և դուրս գալ այդ շուկայից։ Բայց մի կարևոր խնդիր կա այստեղ։ Ես ուզում եմ, որ մենք ճիշտ հասկանանք։ Անկամ եթե կառավարությունը տեխնիկական այդ փոփոխությունը կատարի, ֆինանսների նախարարությունը և կրթության գիտության նախարարությունը համատեղ, միևնույն է դրանով չի լուծվում հիմնարար հարցը, որովհետև այն պահանջը, որ դրված է բոլոր անձանց նկատմամբ, դա օրենքով որևէ բացառության ենթակա չէ։ Այսինքն հիմքերի հիմքը օրենքն է, օրենքի բարեսամար կներեք, բայց աննորմալ, անտրամաբանական պահանջներն են, որոնք ամբողջությամբ պետք է վերանայման ենթարկվեն։ Եվ քանի դեռ ամբողջությամբ վերանայման ենթարկած չէ, չեն ենթարկվել, նշանակում է սրանք ընդամենը տեխնիկական փոփոխություններ են ժամանակ շահելու տեսակետից։ Ուստի և ելնելով այս ամբողջ խնդիրները հիմնարար լուծում տալու հրամայականից, դեռևս նախաձեռնվեց և գիտեք արդեն հայտնի է, որ սահմանադրական դատարանում քննվում է արդեն երկրորդ անգամ կուտակային կենսաթոշակների մասին օրենքը սահմանադրությանը հակասող և անվավեր ճանաչելու դիմումը։ Այն նշանակված է 2015 թվականի մարտի 31-ին, որտեղ այս դիմումի մեջ, որը ամբողջ ծավալով 500 էջի սահմաններում է, ներառված նաև այս հարցը։ Եվ օրինակի տեսքով ներկայացվում է այն հակաիրավական, հակատրամաբանական պահանջը, որ օրենքում կա։ Ուստի և հիմնարար լուծումը ենթադրում է սահմանադրական դատարանի կողմից ևս մեկ անգամ օրենքի պահանջները սահմանադրությանը հակասող և անվավեր ճանաչելու գործընթաց, մինչ այդ, եթե կառավարությունը կգնա այդ տեխնիկական լուծմանը գոնե մեր երիտասարդների այս խմբին աջակցություն կամ ընդառաջում գնալու առումով, շատ ավելի լավ, եթե չգնա, մենք պետք է ուզենք, թե չուզենք, սպասենք սահմանադրական դատարանում գործի քննության ավարտին, և այդ տեսակետից ես կրկին մեկ անգամ իմ գոհունակությունը հայտնելով դեմ եմ շարժմանը, որ ժամանակին հզոր աջակցություն ցուցաբերեց այս գործընթացին և ըստ էության հենց հասարակության պահանջը հայտնվեց սահմանադրական դատարանում, հուսով եմ, որ կշարունակվի նաև երկրորդ դիմումի քննության ընթացքում, բայց նաև որպես իմ գործընկերներին էլ հնարավորություն տամ շարունակելու, ասեմ, որ սահմանադրական դատարանում գործի քննությունը միակ պայքարը չէ, այսինքն վերջնական պայքարը չէ, էլի ձևեր կան այս ընթացքում, որպեսզի մեր քաղաքացիները, մեր երիտասարդ գիտնականներն ու դասախոսները կարողանան իրենց իրավունքները փորձել պաշտպանել, այդ թվում նաև առաջացյալ դատական համակարգի միջոցով։ Շնորհակալություն։ Իհարկե, անդրադառնալով արդեն երիտասարդ դասախոսների, երիտասարդ դասգիտնականների խնդրին, այն հարցին, թե որքանով բացասական ազդեցություն կունենա, պետք է նշել, որ այդ բացասական ազդեցությունը արդեն իսկ որոշակի առումով տեղի է ունեցել, որովհետև որոշ դասախոսներ, ինչպես նաև գիտության աշխատողներ արդեն իսկ այդ օրենքի փոփոխությունից հետո դուրս են եկել պետական աշխատանքից, գիտական աշխատանքից, մասնավորապես կան դեպքեր, ես նաև ծանոթ եմ դեպքերի, երբ անձինք դուրս են եկել այն տրամաբանությամբ, որ ավելի լավ է ուսումնական տարվա սկզբում դուրս գալ, քան ուսումնական տարվա կեսից և այդպիսով նաև խաթարել ուսումնական գործընթացը, անհարմարություններ ստեղծել ինչպես համալսարանի, այնպես էլ ուսանողների համար։ Այնպես որ ցանկացած այս հարցի ձգձգում էլ ավելի է մեծացնում բացասական ազդեցության հնարավորությունը։ Եվ եթե ի վերջո չլուծվի խնդիրը, դրական չլուծվի, ես իհարկե հուսով եմ, որ դրական կլուծվի, այդ բացասական ազդեցությունը և հետևանքները իհարկե արդեն ավելի մեծ թափով կընթանան, ինչը իհարկե ամենաանցանկալի իրավիճակը կլինի, հաշվի առնելով, որ գիտությունը և կրթությունը ընդհանրապես մեզանում երիտասարդացման խնդիր ունի, երիտասարդ կադրերը առանց այն էլ մեծ շահագրգռվածություն չունեն մնալու ինչպես կրթական գիտական համակարգում, այնպես էլ ավելի լայն առումով Հայաստանի կրթական գիտական համակարգում, այնպես որ այս փոքր խնդիրը, օրենքի տրամաբանության խախտման խնդիրը կարող է իրոք լուրջ հետևանքների հանգեցնել։
արդեն իրականում բանախոսները նշեցին բազմաթիվ բացասական հետևանքներ, բայց ինչը մեկ անգամ եւս կուզեմ նշել, որ սրա մասին խոսում էր դեռ ամիսներ առաջ, օրենքի բացասական հետևանքների մասին խոսում էր արդեն 1 տարուց ավելի։ Իսկ հիմա ակնհայտ են լինում այդ արդյունքների հատ առ հատ վերհանմանը։ Այսօր ինչ որ օրինակ ենք վերում կրթության ոլորտը, համոզված եմ, որ հետագայում եւս նման ոլորտներ լինելու են, որոնք պարզապես մեծ բացասական ազդեցություն են կրելու օրենք գրողների ու կառավարության անհերատեսության, անհերատես քայլերի պատճառով։ Խնդիրը իմ կարծիքով շատ մեծ է, կոնկրետ ինձ համար, քաղաքացի, որը գնահատում է կրթությունը, որը կրթությանը վերաբերվում է որպես երկրի ռազմավարական ուղություններից մեկը, իմ համար խնդիրը շատ մեծ է։ Ինչու՞, որովհետև եթե շրջեք բուհերում, կտեսնեք, որ եւ թե դասախոսների միջին տարիքը շատ բարձր է, եւ ինչպես արդեն նշեցին, մեր մոտ այդ ոլորտը այդքան գրավիչ չէ երիտասարդների համար։ Նույն ինչ որ տեխնիկական մասով ասեմ, մարդը կարող է դառնալ լավ ծրագրավորող եւ մի քանի անգամ ավելի շատ աշխատավարձ ստանալ մասնավոր ընկերությունների մի ժամանակը ծախսել այդտեղ, իսկ արդեն դասավանդելը ավելի շատ երևի թե զուտ գիտակցական մակարդակի վրա է, որ հասկանում ենք, որ այդ նույն գիտելիքները, որ դու ձեռք ես բերի ինչ-որ ձևով, հա, դու ես անձամբ ինքնակրթության զբաղվել, թե ինչ, փոխանցես ավելի երիտասարդ սերնդին։ Եվ մինչև այս ինչ է արվել, հա, սրա համար, պարզապես շորայլել են խոսքեր, վարչապետը, ես հիմա հակված եմ ենթադրել եւ ներկայացնել այդ ամենը իր սեփական անձի PR-ից ելնելով, ինչ որ խոստումներ է տվել, որ խնդիրը կլուծվի, ինչ որ ֆինանսների նախարարին հանձնարարական է տվել, որ գտեք լուծումներ, բայց փաստը այն է, որ մինչեւ այսօր լուծումները գտնված չեն։ Կրթության նախարարը, որը պետք է որ ամենաշահագրգռված անձանցից մեկը լիներ, որովհետեւ համակարգում է այդ ոլորտը, ինչ որ հորդորում է դասախոսներին դիմումներ չգրել եւ սպասել։ Լավ, որքան սպասել։ Մենք բազմաթիվ անգամներ տեսել ենք, որ այդ սպասելը պարզապես տանում է դեպի ծուղակ։ Անգլերենում մի լավ բառ կա, հա, ասում է nothing personal, just a business։ Ամսի 25-ից հետո պարզապես կասեն ներողություն, ինչ որ փաստեր կբերեն, թե ինչու չստացվեց դա անել, եւ այդ դասախոսները փաստորեն արդեն հայտնված կլինեն ծուղակում։ Այսինքն այսպիսի պետական մտոչումը նման խնդիրներին երևի արդեն նորմալ է դարձել մեր երկրում, որը իրականում շարունակվելու է, այս բացասական հետևանքների արշավը շարունակվելու է։ Ես պարզապես նաև մեկ փաստ եւս ասեմ, որ երիտասարդացման խնդիր, ինչպես գիտեք, կա, եւ այդ երիտասարդների մեծ մասը, որոնք զբաղվում են գիտությամբ եւ աշխատում են կրթության ասպարեզում, նրանց մեծ մասը նվիրյալներ են եւ նրանք գումարի համար չէին աշխատում, եւ արդյունքում ինչա ստացվում, եթե մարդիկ պարզապես գասեն չնչին ինչ որ գումար, սիմվոլիկ գումարի համար իրենց գիտելիքները կիսելու երիտասարդ սերնդի հետ, այսօր այդ չնչին գումարի պատճառով նրանք ավելի մեծ գումար են կորցնում իրենց հիմնական աշխատանքից, եւ բազմիցս նշել ենք, որ քանի որ գիտությամբ զբաղվելով չես կարող ինչ-որ կարիքներ տարականքու համար հոգալ, այդ պատճառով մեծ մասը երիտասարդների աշխատում են համատեղել իրենց աշխատանքը, իրենց գիտության զբաղվելով աշխատանք իրենց հիմնական աշխատանքի հետ, եւ այդ պատճառով ստացվում է, որ գիտությամբ զբաղվելով դուք մեկ ծուղակի մեջ եւ ձեր հիմնական աշխատավարձից նույնպես գանձում էին, եւ հիմա այդ ծուղակից փաստորեն ստացվում է, ձեզ ավելի շատ խանգարում է պետական սեկտորում աշխատանքը, եւ երիտասարդները արդեն կոնկրետ օրինակ բերեցի ես անցած անգամ, 10 հոգի միայն ինֆորմատիկա ինստիտուտից հրաժարվել էին աշխատանքից, չհավատալով իրենց խոստումներին այն ժամանակ, և ինչպես պարոն Աշոտյան նշեց, դրանց թիվը 150-ն են, կարծում եմ մեր երկրի համար 150 հոգի երիտասարդները, որոնք արդեն հրաժարվել են, քիչ թիվ չի, մի երկիր, որտեղ բնական ռեսուրսներ չունենք, և հայտարել ենք, որ գիտելիքը հեն տնտեսություն պետք է ունենանք,
կարծում եմ, որ նրանք չեն կանխատեսել, չեն խորացել խնդրի ամբողջ խորությամբ պրոբլեմների մեջ, և այժմ քաղում ենք դրա պտուղները, և հույս ունենք, որ մինչև 25-ը, ոչ մինչև 25-ը, որտեղ նման դեպք արդեն եղել է, որ վերջի օրվան են թողել, մարդիկ պարզապես չեն հասցել դիումներ գրել հրաժարվելու համար, չեն թողնի վերջի օրվա, և ժամանակ ունեն մարդիկ հրաժարվելու կենսաթոշակային լուծումներ կատարելուց։ Շատ լավ, շնորհակալություն։ Պարոն Պետրոսյան, խնդրում եմ նշեք, դուք փաստորեն դուրս եք եկել Գիտությունների ազգային ակադեմիայի ինֆորմատիկայի ինստիտուտում, ձեր աշխատանքից հրաժարվել եք, խնդրում եմ նշեք, քանի տարի է, որ աշխատել եք այդ ինստիտուտում, և ձեզ համար կոնկրետ ինչպիսի խոչընդոտներ էր ստեղծում օրենքի այս կիրառումը, որ այնուամենայնիվ որոշեցիք թողնել գիտական աշխատանքը և աշխատել միայն մասնավոր կազմակերպությունը։ Ինչպես արդեն նշեցի, 2001 թվականից աշխատում եմ Գիտությունների ազգային ակադեմիայի ինֆորմատիկա և ավտոմատացման պրոբլեմների ինստիտուտում որպես գիտ աշխատող, ու այդ տարիների ընթացքում գումարի համար չէ, որ աշխատել եմ, վստահ կարող եմ ասել, որ մեր ասպարեզում աշխատողների մեծ մասը նվիրյալներ են, որոնք ունեն ինչ-որ գիտելիքներ և պարզապես փորձում են այդ գիտելիքը ինչ-որ մի ձևով փոխանցել երիտասարդ ծերուններին, և որ այդ գիտելիքը պարզապես չգնակորի։ Հիմա խնդիրների մասին ասացի, ինչ խնդիր կարող է առաջանալ։ Ես ինքս ՏՏ ոլորտի ներկայացուցիչ եմ, և Փառք Աստծո կարող եմ մասնավոր կազմակերպություններով աշխատելով ինչ-որ կարիքներ հոգալ, բայց ստացվեց այնպես, որ նոր օրենքի արդյունքում, եթե դու կենսաթոշակային համակարգի մեջ ինչ-որ համակարգի մուծում կատարում ես, քո բոլոր եկամուտի աղբյուրներից պետք է գանձվեն, և ստացվում է, որ քո հիմնական աշխատանքից նույնպես պետք է կենսաթոշակային պահումներ արվեն, ու սիմվոլիկ եթե թվերով ասեմ, կենսաթոշակային մուծումը Գիտությունների ազգային ակադեմիայի աշխատելով 1500 դրամ մոտ գումար էր կազմում, իսկ այդ 1500 դրամի պատճառով մուծում անելու կենսաթոշակային իմ հիմնական աշխատավարից շատ զգալի գումար կկանձվեր, և իհարկե դրա պատճառով իմաստ չուներ շարունակել աշխատանք այնտեղ։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, եթե իրավական տեսանկյունից խնդրին մոտենանք, ինչ եք կարծում, այսինքն խնդրի լուծումը գտնվում է համակարգային տեխնիկական, հա, խնդիրները խնդիրը լուծելու մեջ, թե այնուամենայնիվ օրենքի փոփոխություն է պահանջում այս հարցի լուծումը, քանի որ գիտենք, որ ֆինանսների նախարարությունից բազմիցս պարզաբանել են, նշելով, որ սա ընդհանրապես տեխնիկական խնդիր է և օրենքի փոփոխություն պետք չէ կատարել, ձեր պարզաբանումը այս առումով։ Ակնհայտ է, որ փորձ է արվում հերթական մի խմբի, տողներով լինեն, բայց այսպես ապխոկր խմբի շահերը որոշակի ձևով պաշտպանելու շրջանակում թուլացնել այս օրենքի հակաիրավական, հակասոցիալական էությունը։ Նաև ակնհայտ է, որ տեխնիկական լուծում առաջարկելով փորձում են նաև որոշակի ձևով խնդիրը մասնատել մի քանի մասերի, և դրա արդյունքում ցույց տալ, որ այսպես թեթև խնդիրներ լուծելով առաջ կգնանք, բայց զուտ իրավական տեսակետից ես մնում եմ այն մոտեցման են կարծիքին, որ օրենքով պետք է փոփոխություն կատարվի, հակառակ դեպքում ցանկացած տեխնիկական լուծում կարող է ի վերջո հետագայում շուռ գալ նորից հակառակ ուղղվածության և դնել սեղանին ու ասել, որ գիտեք, քանի որ տեխնիկական լուսման արդյունքում ընդունված կարգը հակասել է օրենքին, մենք պետք է վերացնենք այդ կարգը, որպեսզի օրենքի նորմերը, պահանջները, դրույթները թողի։ Անշուշտ կարճաժամկետ առումով տեխնիկականը կարող է դիտվել որպես լուծում, և խրախուսելի կլինի, որ կառավարությունը, ֆինանսների նախարարությունը և վերջին հարցու պատասխանի ժամանակ նաև ֆինանսների նախարարը ասաց, որ լուծման փուլում է դա գտնվում, բայց պարզ է, որ եթե մենք անդրադարձ չենք կատարում օրենքի փոփոխությանը, օրենքի մակարդակով խնդրի լուծմանը, սա կրելու է շատ փոքր, շատ կարճաժամկետ լուծման մի մոտեցում, բայց նորից եմ ես ուզում հիմնական հարցին անդրադառնալ։ Մենք ընդամենը վերցել ենք երիտասարդ գիտնականներին և
դասախոսներին։ Հավատացեք, հազարավոր նման խմբեր մենք ունենք։ Նույն օրենքի դրույթները կիրառելի են բոլոր պետական հաստատությունների, բյուջեից սնվող հաստատությունների դեպքերի համար։ Դա շատ էլ, թե ասենք նախարարության կամ պետական ոչ առևտրային կազմակերպության այլ աշխատակիցներ չեն դժգոհում, բայց միևնույն է, դժգոհությունը կա, չէ, կուտակված է դա, չեն ընդունում մարդիկ այդ մոտեցումը, բայց որպեսզի նաև ընկալելի լինենք հանրությանը, պետք է ասենք, որ այո, կենսաթոշակային համակարգը մեր երկրում ռեֆորմի անհրաժեշտություն ունի, դրա համար սահմանադրական դատարան ներկայացված դիմումը իր մեջ երեք հիմնական մաս է ներառում. Առաջինը, որ ընդունված օրենքները ամբողջությամբ իրենց ընթացակարգերով հակասում են թե սահմանադրությանը և թե նաև ազգային ժողովի կանոնակարգ օրենքին, երկրորդ բլոկը, այսպես էությունը, կանում է նրանում, որ վերլուծված են ամբողջությամբ սահմանադրական թե նորմերը, այդ թվում իրավունքի գերակայության սկզբունքը, թե սահմանադրական դատարանի ապրիլի 2-ի հայտնի որոշման արտահայտված իրավական դիրքորոշումները և այլը, և ցույց է տրվում, որ այս օրենքը որևէ ձևով չի նպաստել և չի ապահովել այս պահանջների իրացմանը։ Եվ երրորդ հատված արդը վերաբերում է նոր կենսաթոշակային համակարգին, որը դիմումատուների կարծիքով կարող է ապահովել բոլորի իրավունքների անշեղ իրագործումը, մի կողմից, մյուս կողմից ստեղծել, ձևավորել կայուն երկարաժամկետ սերունդների համերաշխությունը հարգող և դրա վրա հիմնված կենսաթոշակային համակարգ, կուտակային վճարները դիտարկելով բացառապես կամավոր վճարներ, սոցիալական պարտադիր վճարները նախատեսելով որպես այսօրվա գործող եկամտային հարկի շրջանակներում արդեն ներառված վճարներ։ Եվ այսպես շարունակ, հիմա ես չեմ ուզում շատ ծավալվել, բայց ավարտելով խոսքս պետք է նորից ասեմ. Այո, կառավարությունը պետք է և պարտավոր է գնալ իր խոստումը կատարելու, բայց խնդրում եմ, որպեսզի մենք սրանով չմտածենք, թե բավարարվեցինք, քանի դեռ օրենքի մակարդակում հիմնարար փոփոխություն տեղի չի ունեցել, ճիշտ չէ գնահատել, որ մեր երիտասարդ գիտնականներն ու դասախոսները այլևս իրենց իրավունքները իրացված են տեսնում։ Չէ, որ մինչև այս փոփոխությունը 1974 թվականի հունվարի 1-ից հետո ծնված բոլոր անձանց վրա էր տարածվում։ Մենք չպետք է մոռանանք, որ եթե այն ժամանակ բոլորը պայքարում էին այս նպատակների իրականացման համար, միայն մի խումբ, եթե հասնի հաջողության, ինչպես որ հիմա է տեղ ունենում մի դեպ, կոտրելով համակարգը երկու մասի, պետական և ոչ պետականի, արդյունքում նվազեցվեց պայքարի թափը։ Հիմա երևի թե Արսենը այդ հարցին կանդրադառնա, բայց իրականում, եթե մենք այս ձևերով բավարարված համարեցինք ամեն մեկս մեր փոքր խմբային շահ համարեցինք բավարարված և դուրս եկանք պայքարից, միևնույն է, վաղ թե ուշ սանորից հետ է գալու։ Հետևաբար ես դիմում եմ բոլորին, որ մեր ընդհանուր նպատակները, եթե իսկապես լավ կենսաթոշակային համակարգ ունենալու խնդիրն է, այլ ոչ թե պարզապես իմ անձին է վնաս պատճառում կամ դիմացի անձին է վնաս պատճառում, դրա համար ենք մենք դուրս եկել պայքարի, և երկրի հեռանկար զարգացման տեսակետից համախմբել նորից նույն գաղափարների շուրջ, ձևավորել իսկապես այն անհրաժեշտ բազան, որպեսզի փոփոխության ենթարկվի ամբողջ օրենքը։ Չեմ ուզում սահմանադրական փոփոխությունների մասին խոսել, բայց մի դրույթ կա այստեղ, շատ կարևոր, շատ ենք խոսում այդ թեմայով, հաճախ ենք, չէ՞, ասում, ինչու ապրիլի 2-ի որոշումը, որ մենք իսկապես համարում ենք դրական որոշում, հաջողության որոշում, չիրացվեց կառավարության կողմից, շատ պարզ պատճառ կա նաև, որտեղ սահմանադրության մակարդակով սահմանադրական դատարանի որոշումը կատարման պարտավորություն չունի որևէ ինստիտուտ կամ մարմին, դրա համար էլ է պետք սահմանադրական փոփոխություն։ Այժմ հնարավորություն են ձեռնենք լրագրողներին հարցեր տալու, եթե կան հարցեր, խնդրեմ վերցրեք բարձրախոսը։ Շնորհակալություն, Ազատություն ռադիոկայան, եթե կարելի է, դուք պարոն Մինասյան, չնայած ընդհանուր եք ուզում խոսել, բայց եթե կարելի է վերադառնալով համատեղությամբ աշխատող դասախոսների, հա, խնդրին, պարոն Աշոտյանը վերջերս հենց իր խոսքում նշեց, որ թերևս հնարավոր չլինի խնդրին տեխնիկական լուծում տալ, որովհետև ինքը իրավաբանների, փաստաբանների հետ զրուցել էր և հասկացել էր, որ առանց օրենքի փոփոխության ոչինչի չեն կարող հասնել։ Այդուհանդերձ մինչև դեկտեմբերի 25-ը, եթե մենք ունենք ինչ-որ շեմ, հա, ժամանակահատված, ինչ օրենքի փոփոխություն հնարավոր է անել այս կարճ ժամանակահատվածում,
հատվածում և ինչպես կարելի է խնդրին լուծում տալ։ Ես կարծում եմ ցանկության դեպքում շատ արագ հնարավոր է լուծումը տալ, առավել եւս մենք ունենք փորձառություն, երբ հրատապ է ճանաչվում կառավարության կողմից որևէ նախագիծ 24 ժամվա ռեժիմով, եւ քանի որ սա երկու ընթերցմամբ ընդունման ենթակա օրենք է, նաեւ հետադարձ նորմի գործողության ձևակերպման միջոցով հնարավոր է լուծել։ Այսինքն նույնիսկ մինչև դեկտեմբերի 25-ը, առավել եւս մենք ունենք հիմա քարոզիա նիստ, ունենք նաեւ ապագայում արտահերտ նիստ, որ պետք է գումարվի, բայց նաեւ պարոն Աշոտյանի ասած մոտեցումը, որ ես ընդունում եմ այդ մոտեցումը, որ իսկապես տեխնիկական լուծման հնարավոր չէ բավարարել, անհրաժեշտ օրենքի մակարդակում փոփոխություն, բայց որպեսզի կառավարությունը, ֆինանսների նախարարությունը եւ կրթության գիտության նախարարությունը գոնը իրենց հայտարարած խոսքին տեր լինեն, գոնը տեխնիկական մակարդակում, այսինքն էլեկտրոնային հաշվետվությունների համակարգում պետք է այդ փոփոխությունը կատարեն, մանավանդ դա մեծ ժամանակ ջանք չի իրենցից պահանջում, այդ թռչնակի հատվածը ապահովելով գոնը սկզբնական շրջանում այդ տեխնիկական լուծումը կարող են տալ, հնարավորություն տալով նաև երիտասարդ դասախոսներին գիտնականները շարունակելու իրենց աշխատանքը։ Կամ երկրորդ կարևոր մոտեցումը կա, որ հիմա քաղաքական հայտարարությունը կատարվի կառավարության կողմից, մասնավորապես առայն, որ անկախ նրանից երբ է կատարվելու այդ փոփոխությունը օրենքում, նկատի ունեմ մինչև դեկտեմբերի 25-ը, թե հաջորդ նստաշրջանի սկիզբը, սա տարածվելու է նաև անցած ժամանակահատվածի համար, եւ հիմա դասախոսները կարող են դիմումը գրել, ու մենք պարտավորվում ենք թեկուզ խախտելով էլեկտրոնային հաշվետվությունների կարգը դասախոսներից չգանձել այդ գումարները, այսինքն պատասխանատվությունը իրենց վրա վերցնելով, ես կարծում եմ էլի կարճաժամկետ առումով կարող է լուծում դիտվել, բայց ոչ իրավական լուծում։ Իրավական լուծումը բացառապես օրենքի դաշտում պետք է դիտարկել, բայց քանի որ մեր երկրում հաճախ այսպես է, հայտարարությունները ավելի շատ տեղ են հատկացվում, քան թե օրենքներին, ինչի դեմ անդադար մենք պայքարում ենք, բայց շարունակվում է այդ կեցվածքը։ Կարելի նաև այդ տարբերակն էլ քննարկել, բայց ստորից եմ կրկնում, միանշանակ է, որ օրենքի փոփոխություն պետք է լինի, իսկ օրենքի փոփոխությունը, տեխնիկապես օրենքի փոփոխությունը հնարավոր է կազմակերպել շատ արագ, բայց դրա համար անհրաժեշտ է, որ քաղաքական մեծամասնությունը, որ կառավարությունն է նաև ներկայացնում, իրենք պետք է այդ նախաձեռնությունը ու անեն։ Այս դեպքում արդեն փոքրամասնությունը կազմող պատգամավորների նախաձեռնությունը չպետք է լինի, որովհետև դա կդիտվի որպես այսպես իրենց բոստանը մտնելու գործողություն։ Դրա համար, քանի որ իրենք են հայտարարության հեղինակը, իրենք են ուզում մեր երիտասարդ գիտնականներին, դասախոսներին լավ Երևան, ճիշտ կնի, որ իրենք այդ գործողությունը անեն։ Մենք գիտենք, որ պրոբլեմ չունենք, ցանկացած օր, ցանկացած պահի, ցանկացած ժամանակ կարող ենք նախաձեռնություն անել, բայց եթե իրենց համաձայնությունը չլինի, կամ իրենք դիտեն, որ դա իրենց տիրույթն էր, մենք մտանք դաշտը, հետո մեղադրեն մեզ, ասեն, այ որ դուք չգայք, մենք կանենք այդ փոփոխությունը, դրա համար ճիշտ է, որ իրենք այդ գործողությունը անեն։ Կարելի մինչ ամառը դեմեմ նախաձեռնությունը բավական ակտիվ գործում էր, հիմա ոնց որ пассивություն է նկատվում, եւ ամեն դեպքում դժգոհությունը շարունակում է մնալ։ Նախաձեռնությունը պատրաստվում է առաջիկայում այլ քայլերի դիմի, կամ շարունակի այդ ակտիվ գործընթացները մինչ այդ եղած։ Ես իրականում դեմեմ շարժումը բազմաթիվ անգամ նշել ենք, դա հասարակության մի հատված է, հա, գոյություն ունեն, ասենք ինչ-որ համակարգող խումբ, որոշ մարդկանցից բաղկացած, ովքեր որ միշտ են ակտիվ եղել, բայց հասարակական պահանջ գոյություն ունի։ Մենք նույն դասախոսների կամ գիտաշխատողների համար ակցիա կազմակերպեցինք, բայց դա իրականում պահելու բան չէ, շատ քիչ մասնակիցներ են գալիս, շատ քիչ մարդիկ են այսօր պատրաստ դուրս գալ այս սեփական անձի շահերի պաշտպանությունից եւ պաշտպանել մի ոլորտ, որը այս պահին իրանց վրա կոնկրետ ազդեցություն չունի։ Ես ինքս դասախոս չեմ, գիտական աշխատանքով չեմ զբաղվում, բայց ես հասկանում եմ այդ ամեն ինչի լրջությունը, գնում եմ այդ ակցիային։ Պետք է նմանատիպ բազմաթիվ քաղաքացիներ, որպիսի ձեր ասած լայնածավալ ինչ-որ գործողություններ կամ մեծ հնչեղություն ապահովեն, բայց երկրում հիմա դա պատմականորեն կարելի ասել այդպես է ստացվել, որ մարդկանց մոտ գիտակցությունը այդքան բարձր չէ,
դրա համար ասել, որ դեմեմը պատվացել է կամ մեծ բողոքի ակցիաներ չեն կազմակերպվում, դա այդքան էլ ճիշտ ձևակերպում չէ։ Մենք միշտ էլ պատրաստ ենք դանել, բայց համապատասխան արձագանք պետք է հասարակության կողմից լինի։ Ինչ վերաբերում է պարոն Մինասյանի կողմից բարձրացած հարցին, լրիվ համաձայն եմ, որ խնդիրը ավելի խորն է։ Տեսեք, դասախոսները կամ գիտաշխատողները բողոքում են, նրանք են բողոքում, ովքեր որ մասնավոր սեկտորում աշխատանք ունեն։ Իսկ ով ասեց, որ այն դասախոսը, որ միայն դասախոսում է, չի բողոքում։ Բայց այստեղ խնդիրները ավելի խորն են գնում։ Այդ դասախոսը գիտի, որ բողոքելու դեպքում նույնիսկ ասենք սպառնում է գործը կորցնել։ Հա, դրա համար նմանատիպ շատ ոլորտներ կան, ովքեր ճիշտ է, բոլորն էլ դժգոհ են, բայց հաստայն է, որ չեն իրենց բողոքի ձայնը չեն բարձրացնում։ Կարող եք շրջել բոլոր պետական մարմիններում, բոլոր նախարարություններում, այդ պետական աշխատողներից հարցնեք, տեսնեք, ինքը տեղյակ է, իր գումարները որտեղ են, ինչ ներդրումներ է կատարվել։ Այսինքն մարդկանց նույնիսկ չի հետաքրքրում դա, որովհետև մարդիկ ի սկզբանե, այսպես ասած, ձեռք են քաշել այդ գումարներից։ Եվ համակերպվել են այն մտքի հետ, որ այսքանն էլ ինչ-որ գնաճա կամ ինչ-որ մի բան։ Մի փոքր ուղղակի անդրադարձ վերջին հարցի հետ կապված դեմեմ շարժման մասով։ Ասեմ, որ իսկապես է շարժումը ինչ-որ անձանց կամ խմբի սեփականությունը չէր, սա առողջ երիտասարդ, հատկապես մեր քաղաքացիների ընդվզումն էր, որը կարողացավ համախմբել տարբեր տարիքի մարդկանց և իսկապես եզակի շարժումներից է, որը դրական արդյունք է տվել, դրական ելք է ապահովել։ Այլ խնդիր, որ որքանով մենք այս դրական ելքը կկարողանանք և ապագայում զարգացնել։ Սա սկզբունքային և լուրջ հարց է, և կարծում եմ, որ մեր հետևողական պայքարը, այդ թվում նաև սահմանադրական դատարանում այն թիմը, որ ներկայացնում է, դիմում է, անկախ նրանից, հավատացնում եմ ձեզ, դեմեմ շարժում է, նույն ակտիվությունը կպահի, թե չէ, մենք գնալու ենք մինչև վերջ։ Մենք գնալու ենք մինչև վերջ, որպեսզի նաև ցույց տանք, որ հասարակության ակնկալիքները, որ ունեցել են, դրանք պահի տակ, ինչ-որ մի խմբերի ազդեցության տակ, ակնկալիքներ չեն։ Դրանք մեր սերունդների, մեր պետության, մեր պետականությանը միտված ակնկալիքներ են, և եթե մենք մինչև վերջ գնալով նաև կարողանանք ապահովել սահմանադրական մի նոր որոշում, և այդ որոշմամբ ևս մեկ անգամ վերահաստատենք, որ հակասահմանադրական է գործող օրենքը իր բազմաթիվ կարգավորումներով, ու նաև ստեղծենք հիմք ամբողջությամբ օրենքը վերանայելու տեսակետից, մենք նշանակում ենք մեր երկրում նաև սահմանադրականությունն ենք ամրապնդում։ Մեր երկրում այլևս ոչ թե փողոցը հարց կլուծի, այլ սահմանադրական ինստիտուտները հարց կլուծեն, և սա քաղաքացիական հասարակության կայացման կարևորագույն մի փուլ կարող է լինել։ Նորից չեմ ուզում քաղաքականացնել պրոցեսը, բայց ես դիմում եմ նաև բոլորին։ Սահմանադրական փոփոխությունների ներկա փուլում շատ կարևոր է, որ այսպիսի գործողությունները, հետո նաև քաղաքացիական նախաձեռնությունները սահմանադրության մակարդակով ունենան անհրաժեշտ ձևակերպումներ, որ քաղաքացիական նախաձեռնությունը կարողանա իր պահանջը տեղ հասնելու հետ միասին պահանջել նաև հանրաքվե, պետիցիա ինստիտուտը գործադրվի, չգիտեմ, բոլոր պետական մարմինները պարտավորված լինեն հաշվի առնեն այդ պահանջները, իսկ սահմանադրական դատարանն էլ որպես սահմանադրական լիազորություններով օժտված ինստիտուտ իր որոշումը միջև վերջ կարողանա կատարել։ Հակառակ դեպքում կնսեմանա, կստորանա, կաղավաղվի ամեն ինչ։ Բայց մի բան էլ վերջին խոսքս ասեմ, էլ այս տեսակետից այս տալիճում վերջին խոսքս։ Վստահեցնում եմ, մենք հաջողություն ենք ունենալու 2015 թվականի մարտի 31-ի դատական նիստում հաջողություն ենք ունենալու։ Այս դիմումը շատ ավելի հիմնավոր է, քան նախորդն էր։ Եվ այն նախորդ փորձը հաշվի առնելով ձեզ ասում եմ, դրույթներ և դիմումի մեջ ձևակերպումներ են տրված, որոնք անհնար է, որ անտեսվեն, ուղղակի անհնար է, այնքան ակնհայտ են դրանք, որ անհնար է ուղղակի անտեսվեն, և հետևաբար բոլոր նրանք, ովքեր որ բարանում են մինչև այս պահը դեմեմ շարժման հետ հույս կապելու, ես կարծում եմ
Այս պահից սկսած նորից պիտի վերանային իրենց մոտեցումները և դեմեմ շարժմանը նոր թափ, նոր հնարավորություն, նոր համախմբում ապահովեն։ Համախմբվելով միայն հնարավոր է հասնել հաջողության։ Շնորհակալություն։ Լավ, որպես ամփոփիչ խոսք կխնդրեմ մեր մյուս բանախոսներին, ներկայացնեք ինչ ակնկալիք ունեք և արդյոք տեսնում եք այդ պատրաստակամությունը կառավարության կողմից օրենսդրական դաշտում փոփոխություն կատարելու առումով, քանի որ նոյեմբերի 12-ին երիտասարդ դասախոսների և դեմեմ շարժման հետ համատեղ բողոքի ակցիան, որ անցկացվեց, հենց նույն օրը և ֆինանսների նախարարը և կրթության և գիտության նախարարը արձագանքեցին այս խնդրին և ասացին, որ իրենց ուշադրության կենտրոնում է, լուծում տրվելու է մինչև դեկտեմբերի 25-ը։ Այնուամենայնիվ ձեր ակնկալիքը կառավարությունից, արդյոք օրենսդրական դաշտում փոփոխություն կլինի, թե ոչ։ Շնորհակալություն։ Նախ իհարկե միանշանակ համաձայն եմ, որ ընդհանուր առմամբ խնդիրը ամբողջ օրենքն է, ամբողջ համակարգն է և այդ առումով գլխավոր նպատակը իհարկե դրա սահմանադրականության վիճարկումն է գալիք գործի քննության ընթացքում սահմանադրական դատարանում, բայց վերադառնալով կոնկրետ այս խնդրին, ես եւս միանշանակ կցանկանայի նշել, որ ես ինքս որպես իրավաբան, եթե ինձ ենթադրենք հանձնարարված լիներ մշակել այս խնդրի լուծում, համատեղող աշխատողների խնդրի լուծում, ես եւս այդ խնդրի լուծումը տեսնում եմ բացառապես օրենքի դաշտում, առնվազն օրենքի պարզաբանման դաշտում իրավասու պետական մարմնի կողմից, այսինքն սա զուտ տեխնիկական խնդիր չէ, սա օրենքի թերի կարգավորման, օրենքի բացի խնդիր է։ Ամեն դեպքում, ինչպես պարոն Մինասյանն էլ նշեց, լուծումները բազմաթիվ են և օրենքի փոփոխությունը կարելի է հասցնել մինչև դեկտեմբերի 25-ը արտահերթ նիստերի միջոցով և միջանկյալ լուծում տվալ մինչև օրենքի փոփոխությունը տեխնիկական և նաև հետագայում ընդունվելիք օրենքին հետադարձ ուշ տալ։ Ամեն դեպքում ես լավատես եմ, որ կոնկրետ այս խնդիրը առնվազն պետք է որ լուծվի, որովհետև քաղաքական հայտարարությունը վարչապետի կողմից, կառավարության կողմից եղել է և չեմ պատկերացնում, թե եթե խնդիրը չպետք է լուծվեր, ինչու էր պետք անել նման հայտարարություններ։ Ամեն դեպքում հուսով եմ, որ խնդիրը կլուծվի, այդ թվում իրավական դաշտում։ Իրականում դեմեմ շարժման ընթացքում անցած ճանապարհը թույլ է տալիս մի նման ձևակերպում անել, որ երբեք, որ ես անձամբ երբեք հույսով չեմ առաջնորդվում, եթե կլինեն շոշ ապրելի արդյունքներ, այդ ժամանակ կարձանագրենք, որ այո, քաղաքական կանգ դրսևորեցին, գնացին այդ հարցի լուծման, իսկ հիմա թե հույս կա թե չկա, դա ինչ-որ էմոցիոնալ ֆոնի վրա արտահայտություններ կլինի։ Ակնկալիքները իրականում, եթե կամք կա, եթե ցանկություն կա, շատ արագ այդ խնդիրը կլուծվի, դա օրերի երևի թե պատմություն է, գոնե տեխնիկական մասով, եթե դա չկա, ինչ-որ հույսեր ունենալ կամ բան, չեմ կարծում տեղի։ Ես նույնպես շատ կուզենայի, որ մեր երկում ընդհանրապես մոտեցումը, ինչպես պարոն Արտակ Մինասյանը ասաց, որ խնդիրը մի խում մարդկանց խնդիր չի, այլ շատ ավելի խորքային է, բայց ես կուզեի, որ այս դեպքում մոտեցում որպես ընդունվեր և գիտության և կրթության շատ ավելի մեծ դեր տրվեր մեր երկրում և ինչպես պարոն Աշոտյանը ասաց, մինչև 25-ը հնարավորություն կտրվի մարդկանց ազատվել այդ կենսաթոշակային լուծումները կատարելուց և ուզում եմ անդրադառնալ ընդհանրապես օրենքի արհեստականության մասին, մի երկրում, որտեղ նվազագույն զամբյուղ, նվազագույն շատ ցածր և մարդիկ իրենց առջև դրված կենսատարական խնդիրներ չեն կարողանում լուծել, այսինքն կենսաթոշակային օրենք մտցնել և մարդկանցից գանձել գումար իրենց ապագայումը շատ արհեստական է և կարծում պարոն Մինասյանը դայ նկատի ուներ և անկախ ամեն ինչից
հույս ունեմ, որ ընդհանրապես վերաբերմունքը մեր երկրի քաղաքացիներին հետագայում կփոփոխվի եւ ցանկացած օրենք կբխի քաղաքացու շահերից եւ ոչ թե ցանկացած մարդ պետք է կարծում վստահ լինի, որ ամեն ինչ օրենքը մտածում է իր համար, այլ ոչ թե մի խումբ մարդկանց եւ այդքան։ Երևի թե ես վստահ եմ, որ մինչեւ տարեվերջ տեխնիկական լուծումը կտրվի այս հարցին, բայց դրանով չպետք է ավարտենք, էլի ասած ես ընդհանրապես գործընկերների հետ, որ միշտ պետք է գիտությանը կրթությանը ավելի մեծ տեղ տալ, որովհետև ժամանակակից հասարակությունների զարգացման հիմքը գիտելիքն է, եթե գիտելիքը ժամանակին ձեռք չի բերվում, չի իրացվում, այն դառնում է ուրիշների սեփականությունը, իսկ ուրիշները դրանով հարստանում են ու հետո սկսում են քեզ ստրկացնել։ Շնորհակալություն մեր բանախոսներին հարցերին պատասխանելու եւ մեր հրավերը ընդունելու համար։ Ես հիշեցնեմ, որ այսօր մեդիա կենտրոնի սրահում ուղիղ հեռարձակմամբ անցկացվեց քննարկում կուտակային կենսաթոշակների մասին օրենքի փոփոխության ազդեցությունը կրթության եւ գիտության վրա խնդրի շուրջ։ Մեր հյուրերն էին ազգային ժողովի հայ հեղափոխական դաշնակցություն խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանը, գիտությունների ազգային ակադեմիայի ինֆորմատիկայի եւ ավտոմատացման պրոբլեմների ինստիտուտի նախկին գիտաշխատող Գրիգոր Պետրոսյանը, Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի դասախոս Վահագն Դալաքյանը եւ ԴՄՄ քաղաքացիական շարժման անդամ Արսեն Մանուկյանը։ Հիշեցնեմ, որ քննարկումը նախաձեռնել էր Պատերազմի եւ Խաղաղության լուսաբանման ինստիտուտի հայաստանյան գրասենյակը հանրային լրագրության ակումբի մեդիա կենտրոն նախագծի հետ համագործակցությամբ։ Շնորհակալություն, ցտեսություն։